Ինչպես արդեն հայտնել ենք, այսօր ողբերգական դեպք է գրանցվել։ Նկարահանումների ժամանակ դեպետ գետն ընկել հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանը, ով մահացել է։ Այս առիթով նրա գործընկերները Facebook-յան իրենց էջերում գրառումներ են անում։ Հաղորդավարուհի Անի Զաքարյանը իր Facebook-յան էջում լուսանկարեր հարաբերել եւ գրել է. «Իմ ճանաչած ամենանպատակային մարդկանցից մեկը, անհավատալի է»։ Հաղորդավար դերասան Սուրեն Արուստամյանն էլ իր էջում գրել է. «Աշխարհի ամենաբարի մարդկանցից մեկը, անհավատալի է»։ Հաղորդավարուհի դերասանուհի Ռոզաննա Հարությունյանն էլ գրել է. «Մեկը տասեք, որ սուտ է»։ Դերասան Անդրանիկ Հարությունյանն էլ գրել է. «Անկեղծ հավատս չի գալիս, Արմինե Ճաղարյան, կրակ աղջիկ հոգիդ լույսերի մեջ մնա»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։